Հասարակական սեկտորը, քաղաքացիական հասարակությունը ուժեղ են այն երկրներում, որոնք ունեն ճիշտ դեմոկրատական հարաբերություններ եւ լավ տնտեսություն, որովհետեւ դրանք շատ նպաստում են նման կառույցների արժանավետ գործունեությանը։ Ինչու? Որովհետեւ օրինակ մեր միության դեպքում մենք աշխատում ենք մեր անդամների անդամավճարների, նրանց սպոնսորական կամ ասենք գումարների կամ ինչ-որ ծրագրերի շրջանակում։ Մենք գրանտերով չենք աշխատում, ոչ էլ որևէ կոպեկ ստանում ենք պետությունից։ Հետևաբար, եթե մեր անդամները ուժեղ են, տնտեսությունը ուժեղ լինելու շնորհիվ, նրանք կարող են նաև լավ անդամավճար մոճարել, կարող են ժամանակին վճարել, կարող են ավելի շատ վճարել կամ օգնել եւ այլն։ Բացի այդ, տնտեսական զարգացումը բերում է հետաքրություն, թե գործատուների միությունները ինչ են անել իրենց համար, որ իրենք ավելի լավ զգան գործարանի միջավայրը դրական առումով։ Եթե լճացում է, վարդ է վիճակը եւ այլ իրենք հուսահատվում են, նրանք փորձում են ինքներով լուծել, եւ ինքներով լուծումներից ամենապարզ ճանապարհը, գիտեք, ստվեր։ Գնալ ստվեր, գլուխը թաքցնել, ոչինչ ցույց չտալ, քիչ ցույց տալ եւ այդպես փորձել գոյատևել։ Հիմա 19 տարիների ընթացքում մեկ այդ ճանապարհն ենք ածես, դրա համար եմ ուզում ձեր հարցին գալ, որ այդ ելևէջներով անցակ ցավոք սրտի, շատ բարդ իրավիճակներով, չնայած ի պատիվ մեր միության մենք կարողացանք այս 10 տարիների ընթացքում մոնոտոն մեր անդամների թիվը ավելացնել։ Մենք անդամագրել ենք, միությունը ստեղծել ենք մոտ 120 անդամով, այսօր ունենք արդեն 120 անգամ ավել անդամ։ Լատվիայի հետ ներմուծում արտանում ենք զարգացնում տարբեր բիզնես ֆորումների եւ ցուցահանդեսների մասնակցելով, Բելարուսիայի հետ էլի նույնը։ Օրինակ Բելարուսական կողմը ունի տարբեր հետաքրքիր Հայաստանում ծրագրեր իրականացնելու, ներմուծելու եւ այլն։ Լեհական կողմը նաեւ հետաքրքրված է շինարարության բնակարաններ դուներ կատարել Հայաստանում եւ սկսելու, այո։ Բուլղարիան հետաքրքրված է շատ ինժեներինգի բնակավարում, մեքենաշինության, մեքենաների դետալների արտադրության, համատեղ կազմակերպման զարգացման եւ նաեւ աշխատուժի փոխանակման։